Ուժեղ Հայաստան կուսակցությունը սկսելու է դատի տալ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, ապա տեղեկատվություն տարածելու համար Facebook-յան գրառմամբ հայտնել է կուսակցության մամուլի խոսնակ Մարիան Աղահրամանյանը։ Նա շեշտել է այսօրվանից դատական հայցեր են ներկայացվելու բոլորային ԿՊԱ-ականների դեմ, որոնք հասցրել են ապա տեղեկատվություն տարածել։ Փաստաբանական թիմն արդեն հայցադիմումներ է պատրաստում։ Աղահրամանյանը նաև նշել է, թե ԿՊ-ից դատական կարգով գանձվող գումարներն ուղղվելու են Սևանի հոգեկան առողջության կենտրոնին սենյակների վերանորոգման համար։ Լոռու մարզում մի շարք ընտրողների բնակարանների վարձավճարները տալու մեջ կասկածվող 4 անձ կալանավորվել է, հայտնում է հակակոռուպցիոն կոմիտեն։ Նախորդին կոմիտեն ձայնագրություններ հրապարակել, ըստ որի Ուժեղ Հայաստան կուսակցության տեխնացուի կազմակերպմամբ մի շարք անձինք Լոռու մարզի մի քանի ընտրողների բնակարանների վարձավճարներն են փոխանցել։ Ըստ կոմիտեի գումարները հիմնականում կանխիկ եղանակով են տրամադրվել։ Մինչ այս մայիսի 15-ին Լոռիում Ուժեղ Հայաստանի գրասենյակներում խուզարկություններ էին անցկացվել, մի քանի անձ ձերբակալվել էր։ Ինչպես 2021 թվականին տեղի ունեցավ Զանգեզուրի պղնձամոլիբդենային գործարանի դեպքում, այնպես էլ Արարատի ցեմենտի գործարանն է պետականացվելու։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Նա ասել է, թե Գագիկ Ծառուկյան, Կարապետ Գուլոյան իր բնորոշմամբ մաֆիայի մախինացիան բացահայտվել է, գրություն է ստացվել դատախազությունից, որ այդ գույքը ենթակա է պետականացման։ Ըստ Փաշինյանի, ինչպես հեցի դեպքում, այնպես էլ ցեմենտի գործարանի դեպքում առաջիկայում ժամանակավոր կառավարիչ կնշանակվի։ Բոլորին դեմ եմ կուսակցությունը քարոզարշավի շրջանակում կառավարության շենքի դիմաց մուկ տշելու ակցիա է նախաձեռնել։ Կուսակցության անդամները դարպաս են տեղադրել շենքի դիմաց ու մկան տեսքով փափուկ խաղալիքներ բերել։ Ոստիկանները սակայն մոտեցել են կուսակցության անդամներին ու հորդորել իրենց ակցիան այդտեղ չիրականացնել։ Նրանք հեռացրել են տեղադրված դարպասը, լարվածություն է սկսվել ոստիկանների ու ակցիայի մասնակիցների միջև։ Կուսակցության անդամները հայտարարել են հաջորդը բոչկա գլորելու ակցիան է լինելու։ Ուկրաինայում նախագահական ընտրությունները կարող են անցկացվել 2027 թվականին, հայտնել է նախագահ Վլադիմիր Զելենսկիի գրասենյակի խորհրդարան Միխայիլ Բադալյակը։ Նա միաժամանակ ընդգծել է, նման սցենարը հնարավոր է միայն խաղաղության համաձայնագրի հասնելու դեպքում։ Մոսկվան չի բացառում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հանդիպումը նոյեմբերին Չինաստանում կայանալիք Ասիա խաղաղօվկիանոսյան տնտեսական համագործակցության գագաթնաժողովի շրջանակում։ Այս մասին հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պիսկովը Պուտինի Չինաստան այցի ընթացքում։ Գագաթնաժողովը նախանշված է նոյեմբերի 18-ից 19-ին Շենժենում։ Պուտինը Չինաստանի նախագահ Սի Ցզինպինի հետ հանդիպմանը հաստատել է հավաքին մասնակցելու պատրաստակամությունը։